Ինչ վերաբերվում է Եվրամիության հետ կապված տեսլականին, այո, այդ հայտարարությունը հնչել է եւ ոչ մի գաղտնիք չկա, որ Հայաստանում այդ իմ արած հայտարարությունից հետո նաեւ քաղաքական օրակարգի անբաժանելի մաս է, թե արդյոք Հայաստանը պաշտոնապես պետք է որթեգրի Եվրամիությանը անդամագրվելու քաղաքական ուղեգից, բայց այստեղ էլ մենք պետք է հասկանանք, որ դա միա կողմանի գործողություն չէ եւ նույնիսկ երկ կողմանի գործողություն չէ, եւ այստեղ է, որ մենք պետք է շատ ուշադիր լինենք խնդիրներ ձևակերպելիս, որպեսզի այդ խնդիրների լուծման ճանապարհին նոր հիասթափություններ չառաջացնենք մեր ժողովրդի շրջանում։ Շատ կարևոր է, եւ ես դա երբեք չեմ թաքցրել, որ ի վերջո պետք է նաեւ ֆիզիկապես պատկերացնել Հայաստանի անդամակցությունը Եվրամիությանը, այստեղ շատ կարևոր է Վրաստան-Եվրամիություն հարաբերությունները, ինչ տեղի կունենան, այստեղ շատ կարևոր է Թուրքիա-Եվրամիություն հարաբերությունները, ինչպես կդրանք կզարգանան, եւ այս համատեքստում շատ կարեւոր է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները, ինչպես կզարգանան, որովհետեւ ճիշտ է, Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, առանց Եվրասիական տնտեսական միության հետ ընդհանուր սահման ունենալու, բայց դա իր հետ բերում է շատ մեծ եւ բազմաթիվ խնդիրներ եւ շատ կարգավորումներ, իրենք գործնականում կամ չեն գործում կամ դժվար են գործում, բայց ես նաեւ հետեւյալն եմ ուզում ասել, որ մենք եւ սա շատ կարեւոր հանգամանք է, որ մենք ժողովրդավարությունը որթեգրել ենք ոչ թե որպես հանգամանքների բերում, այսինքն տենց ստացվեց, ուրիշ տարբերակ չկար, ուզած չուզած դարձանք ժողովրդավարական, ոչ, դա մեզ համար ռազմավարություն է, ինչը ակնհայտորեն մեզ այդ ռազմավարության շարունակությունը մերձեցնելու է Եվրամիության, Միացյալ Նահանգների եւ Արևմտյան գործընկերների հետ, բայց մյուս կողմից սա նաեւ գուցե մեր պատմական փորձի ուսումնասիրությունը պետք է սրան այս հետևությանը հանգեցնի, մենք մեր ժողովրդավարությունը որևէ պարագայում չպիտի եւ չենք կարող հակադրել մեր տարածաշրջանին, մեր տարածաշրջանային քաղաքականությանը եւ նույն Եվրամիության հետ կապված մեր հետագա անելիքները պետք է լինեն թափանցիկ, ընդ որում թափանցիկ պետք է լինի նաեւ Եվրամիության մեր գործընկերների մտադրությունները եւ այդպես շարունակ։